իսկ պարտությունը կրկնակի պարտություն է դառնում։ Ամեն դեպքում ես չեմ նկատել այդպիսի մեր ֆանակումբում կոնկրետ, որոնք տարվեն մեծ խաղադրույքների հետևում, դա միգուցե այլ մարդկային տեսակ է, հա, որը զուտ հենց ցանկանում է արագ գումար վաստակել, եւ ինձ թվում է այդ ամեն ինչը գալիս է զուտ մարդուց, հա, ինքը պետք է ներսից ղեկավարի իրեն, այսինքն դա զուտ մարդկային խնդիրն է, մարդկային գործոնն է, կոնկրետ անհատի։ Բացի այդ տեղախները, որոնք խաղադրույքներ են կատարում, կներեք իհարկե, ուղղակի պատկերացրեք, որ մեր մոտ ասենք այդ պատանի հասակի երեխաները հնարավորություն չունեն նման մեծ խաղադրույքներ կատարելու, բայց լինում են դեպքեր, երբ ասենք, չգիտեմ, որպես լավություն թույլ է տրվում նրանց խաղադրույքը կատարել, հետո գումարը տալ, այդ դեպքում արդեն խնդիրը կառաջանա, չպետք է թույլ տալ ուղղակի երեխային գումար չունենալով խաղադրույք կատարել։ Թեկուզ 10,000 արդեն մեր երկրի պայմաններում շատ մարդկանց համար կարող է որոշակի խնդիրների առջև կալվել, այսինքն պարտք է գոյանում, եւ եթե երեխան չգուշակեց, ուրեմն պարտվեց եւ պետք է տա այդ գումարը, որտեղից է դեպքում։ Այո, ես դեպի ես նկատել եմ, որ ավելի տարեց մարդիկ շատ ավելի ընկղմված են խաղադրույքներ կատարելու մեջ, քան երիտասարդները։ Տարեցները կարող են ժամերով գալ նստել, ինչ-որ հաշվարկներ փորձել անել, տարբեր բաներ, ու դրանք հասուն տղամարդիկ են, որոնք ընտանիք երեխաներ ունեն եւ ժամերով անցկացնում են այդ խցերում, որտեղ անտանելի մթնոլորտ է, ինչ-որ ծխահագեցված։ Հա, տարբերակն է, այսինքն են ինչի մասին որ խոսում, այսինքն զուտ արհեշտ կամ ինչ-որ ձևով գումար վաստակելու, սա իսկապես սպորտի հետ փաստորեն կապ չունի։ Խնդրեմ Մարիաննա, ուրեմն ես հիշեցի մի դեպք, երբ որ աշխատում էի մի տղայի հետ, ով որ պատմական գործիչի, ինչ որ մի ֆանատ է, չեմ ուզում ասել, որպեսի գաղտնիության սկզբունքի ձեռնելով հակնում էր այդ պատմական գործի շորերը, նրա խոսքերից էր ցիտում եւ այլն, եւ հետո պարզվեց, որ ինքը կենթանիների էլ ասպանում, մենք աշխատեցինք դրա հետ, ինքը այդ սովորույթից հրաժարվեց, բայց դրանից հետո սկսեց խմել։ Երբ որ աշխատում էինք ալկոհոլիզմի դեմ, պայքարում էինք, որպեսի դա բուժենք, դա կարգավորվեց, հետո ինքը սկսեց խաղալ։ Այսինքն այդ շեղվող վարքի տեսակները իրանք շղթայական մեխանիզմով են աշխատում, այսինքն եթե մարդը թույլ է իրայությամբ, այսինքն ինքը խոցելի տեղեր ունի, անպայման մի ձևով դա դուրս է գալ, լինի դա ֆանատիզմ, լինի դա ալկոհոլիզմ, լինի դա խաղամոլություն, այսինքն ներսից խնդիրը մի ձևով արտահայտում, այո, եւ եթե բուն խնդիրը չբուժվի, մի երևույթից կարող է վերածվել մի ուրիշ շեղման։ Շատ շնորհակալ եմ Մարիաննա։ Ի վերջո, խնդիրը բուժելու կամ կանխարգելելը երևի ավելի հեշտ տարբերակ է, եթե կա որևէ շեղում, ինչպես նշեցիք։ Հիմա մենք 1-2 րոպեով ընդմիջեն գովազդային օլևակներ դիտենք։ Ես ուզում եմ, որ դրանից հետո մենք վերադառնանք այս արտահայտությունը, շատ-շատերս լսել ենք, անընդհատ կարելի է ասել, այսինքն դա կամ հակառակը, որ չգիտեմ, միջավայրն էր պատճառը, կամ հակառակը, որ միջավայրը ինչ կապ ուներ, հոզ չստիպեց։ Այ այս դեպքում ինչ ազդեցություն կարող են ունենալ միջավայրը, ընկերական շրջապատը, կամ այն մարդիկ, նույն ասենք ֆանակումբները, հիմա շատ կան մարդկանց խմբերը, որտեղ որ գտնվում են, ինչ ազդեցություն կարող են ունենալ, ինչ չափով պիտի ծնողները այդ ազատությունը տան, եւ որտեղ է որ պիտի հասկանան, որ իսկապես վտանգ կա։ Ի վերջո խնդիրը իհարկե մարդու ներսում է, բայց դա ինչ որ պայմաններում է, չէ՞, դուրս գալիս։ Այս մասին կխոսենք 1-2 րոպեից, հիմա գովազդային հոլովակներ դիտենք։ Սիրելի հեռուստադիտողներ, մեր տաղավարում են մանկավարժական համալսարանի զարգացման եւ կիրառական հոգեբանության ամբիոնի դասախոս հոգեբանական գիտությունների տեխնազու Մարիաննա Ավետիսյանը, հայկական երկրորդ հեռուստալիքի մարզական մեկնաբան Խաչիկ